Firuze? Արի լսեմ։ Դյոսեք, խոսենք ելենք ընկերեն։ Չես տեսնում փոսի մեջ եմ ընկել։ Որոշ մարդիկ միջև հիմա էլ հավատում են, որ այս քարանձավում կան հնուց մնացած դևեր, սակայն իմ կարծիքով դա անգրագիտության արդյունք է, ոչ մի իրեն հարգող դև չէր կարող այսքան տարի մնալ միայն այս քարանձավում ու դուրս չգալ։ Ես կասեի ավելին, միայն հիմար ու աննպատակ դևը կարող էր այդպես անել։ Այնպես որ մենք գործ ունենք կամ հիվանդ մարդկանց երևակայության հետ, կամ աննպատակ ու ես կասեի ոչխար դևի հետ։ Հավեսով մզից նմա։ Բայց աղբեր ես էլ մի բան չի, ոնց որ փոշեկու լլնենք, ինչ կան աղմաղ բանկա քաշը մենք։ Աղբեր դե ինչ անենք, բրեք ներս պլանա դրած պտի կատարենք։ Արես ինչ ա կատարվում, խեն սաղ պախնում որ։ Ach, Berle, nein, Scharen wohnt am Hase. Es so war. Ach, Berle, es da war der Karo, ha, mezi, katzi, mazi.